Հəլ ինչ որ էշ խոսալու բառակաբարձությունը, որ դու վերջում արտահայտել ես, դու դրա պատասխանը շուտով կստանաս։ Ինչ որ ժամանակ հետո դու կստանաս։ Ուզում ես զանգի ածա, ասա ինձ սպառնացել է։ Մի քիչ քեզ տղավարի պահի։ Տղավարի։ Ո՞նց։ Որ ձեր կռուգում չկան։ Էս քո Նիկոլի արբանյակներին էլ ասա։ Դրոնները, որ մինչև մի կրակ էլ չգիտեն։ Ամոթ ա մի քիչ, էս ուր եք եկել։ Ախր ազգային ժողովի նախագահ ես, էս ուր ես իջել, էս ինչի հետևից ես եկել։ Համբերի բալես, ախպերս համբերի, քանի որ մամայից մամա ջան եմ ասել, թեթև ես, երկու րոպեով ախպերս դառնաս, ախպերս, մի քիչ համբերի։ Ու մենք կհասկանանք, էշը ես եմ եղել կամ էշ էր խոսացողը ես եմ եղել, թե դուք եք եղել։ Okay, брат, սա բտտանը։ Մամայիդ հետ տիրություն արա։ Եթե իհարկե մինչև մի մորիցդ չես ուրացել, կամ մորդ չես ուրացել, դուք ունեք այդ հնարավորությունը։